կորոնավիրուսի օմիկրոն շտամի նոր BA2, BA4 և BA5 տեսակներն են շրջանառվում, որոնք այսօր առողջապահության համաշխարհային կազմակերպության դասակարգմամբ համարվում են որպես անհանգստացնող տեսակներ։ Համաճարակաբանության ամբիոնի դոցենտ Մերի Տեր Ստեփանյանի խոսքով նոր ախտանիշ է ավելացել. «Դա փորլուծությունն է, որը նախորդ շտամների դեպքում մենք չենք ունեցել»։ Շատ հաճախ դա դիտվում է որպես աղիքային վարակ եւ չեն տեստավորվում կովիդի նկատմամբ։ Այսինքն սա էլ ավելի բարդացնում է համաճարակային իրավիճակ այն առումով, որ բազմաթիվ չախտորոշված դեպքեր են, մարդիկ մտածում են 1-2 օրվա սննդային թունավորում է, որը կանցնի առանց մեկուսանալու եւ ինչը նպաստում որպեսի դեպքերը ունենա շարունակականություն։ Բացի փորլուծությունից արձանագրվում է նաև մկանացավեր, որոնք բնորոշ են կորոնավիրուսին՝ ջերմության բարձրացում, ընդհանուր թուլություն, փորլուծություն, իսկ 3-րդ, 4-րդ և 5-րդ օրերին ավելանում է նաև քթահոսությունը կատարալ երևույթները, որոնք նախկինում ավելի շուտ էին իհայտ գալիս։ Սակայն համաճարակաբանի խոսքով կովիդի դեմ պատվաստված լինելը կանխում է հիվանդության ծանր ձևը, հոսպիտալացումը և անբարեհաջող ելքերը։ Բայց հիվանդության նկատմամբ պատվաստանյութերի արդյունավետությունը շտամի փոփոխության հետ կապված գնալով ավելի նվազում է, բայց ամեն դեպքում պատվաստումը մնում է այս պահի դրությամբ ելքը, հաշվի առնելով այն, որ շտամի թուլացմանը մեծապես նպաստել է հենց այնպիսի մեծ պատվաստումային ընդգրկվածությունը, որ այս աշխարհում կա։ Նշենք, որ օմիկրոն շտամն ունի ավելի արագ տարածվելու հավանականություն, մի հիվանդը կարող է 10 առողջ մարդու վարակել։ Մասնագետը Արմլուրի հետ զրույցում նկատեց, որ երեխաների շրջանում այս շտամն ավելի ինտենսիվ է շրջանառվում։ Փառք Աստծո, բարդ դեպքեր և հոսպիտալացումներ այդ կարգի, ոնց որ նախկին շտամերի դեպքում է, այս անգամ չի արձանագրվել, եթե կորագիծը նայեք, այս շտամի մահաբերությունը ամենացածրն է։ Ինչ անել, երբ նման ախտանիշներ կան, հարցին մասնագետը հորդորեց ինքնամեկուսանալ և տեստավորվել։ Չնայած հիվանդացության թվի աճին, համաճարակաբանն այս պահին անհրաժեշտ չի համարում լոկդաունի գնալ։ Մենք այս պահին չունենք այդպիսի առողջապահական համակարգի ծանրաբեռնվածություն, որը պետք է մեզ տանի դեպի լոկդաուն, այս շտամը ընդհանում է բավականին թեթև, ուղղակի անհատական մակարդակով կանխարգելիչ միջոցառումները, մենք մոռացել ենք դիմակի մասին, իհարկե շոգին բավականին դժվար է դիմակ կրել, բայց խիտ տարածքներում, տրանսպորտում և այնտեղերը, որտեղ շփումը սերտ է, խորհուրդ կտամ ամեն դեպքում վերհիշել դիմակը։ Բացի այս, Արմլուրի հետ զրույցում Մերի Տեր Ստեփանյանը հորդորեց մտածել խթանիչ տեղաչափի մասին, որովհետև մեր երկրում պատվաստումային ընդգրկվածությունը աշխարհի մասշտաբով ցածր է։ Նրա խոսքով մենք վերջին տեղերում ենք, իսկ մեր բնակչության ընդամենը 2.2%-ն ունի խթանիչ տեղաչափով պատվաստում։ Եթե սա ավելացնենք, ապա մենք հաջորդի վալիքները ավելի թեթև կանցնենք։ Սյունե Համբարձումյան, Հովսեփ Հովսեփյան, Արմլուր, լրատվական։